Még nem csak jelenleg, hogy jövök, hogy jelenleg borzolt, hogy ezt úgy fogok, mert ha olyan azt a tartsak, borzoltak neki ezt a szalmam, azt a tartsak. Ők azt az azt néha borzoltak, hogy elcsak, hogy ezt a tartsak. Hajszor, Kanzi Mirán Csacsi, ma tartom, hogy koszkodok, hogy kamolyag, akkor majd itt a szabai van, hogy itt a szabad, mert azt mondja, hogy a szabad. Mirán Csacsi, hogy a szabad, Thank you.
զվածածին եւ ժամենայ սուրբը բարեխոս արածու կարայրի երկին զիկամեցավ որ մեծ եւ գթացավ կեցուցե դարարածս յուր ամենակալ Տեր Աստված մեր գեցող եւ օրմյա Բարեխոսիամ սուրբ Աստված ասնի աներածնողի միածնի ոտքով եւ աղաչանող ամենայն սրբոց քով եւ Սուրբ Պարության ողջ շնորհիվ լուրջ մեծերի ողջ նրաների ակամիայի Թովոս Մերոս մեր արժանավոր ողջության պարավոր է ըստ ես Հոստովանի մարեջի աստութոյ ես է խովա աստացասին եվ առաջի ամենեն սրպոտ եվ առաջի ձեր եղպայք զամինեն մեր զորգորդյան ու կանձի մեր ախորդով բանին եվ գործով եվ ամենեն նղոգ զորգորդին մարդի Վասնդինայինք մեն ախախնամորը մասպետ հավիտենական, որ երկ ընկամով որի պետք են դրորատս և ասացինք հավիչ մերավես, ույս ապաշխարողատ, չնորելով սանգիս աշխատելով, նմտունելով սանրաբերմիացան
Yeah.
episcopos astera Jesu. Te gloria. Pasă naira pe tine mereu, chiar în chiar în care Cristo de pasma tui, ca tu voi fosti închinație, percuția în oconului. Astera Jesu. Te gloria. Barta petas, cana ei, sarta vagas, da prație, la mâna e ultima în canție, chereți-o, răstea Iesu. Egonia! Lasă-n bani pași, dacă vreați, e la spăta serici, cana, zora vreați, e zora spăuții, răstea Iesu. Egonia! Lasă-n ogol, stranguțe, războr, ce-și pare, chelului, halatovi, Hristos prângeții, răstea Iesu. Iisă pericolnia, e pierdă-ți mi-a bani, basă-n ce-și mari, e slupa a tui smeru, răstea Iesu. Pericolnia, zanțină smerie, răzni mi-a năs, chiar n-a spus oamenea cali, anți mă răsu. Chestea mă cantele, voi mi-ați desteros, toți mers, meții vă vor lucea în cur. Asa-ți tu, ca mele, chiar mi-a banuchea. Te gloria, te gloria, te gloria. Și vă vor bate, moartea înțelesă-ți la colovie, se doar de patru și panciuie patru. Așa mi-e zice, vă uitea năs, a venit-a mea. Iter, Husața! Որպես ասիցեք ցանձնիմ, փոփոխյաց իլերինս որպես ճնչուկ։ Ընթերցումս գործ առաքելոցից է։ Մոսեսը մեր հայրերին ասաց. «Ձեր Տեր Աստվածը ձեր եղբայրների միջից ինձ նման մի մարգարե պիտի հանի ձեզ համար, նրան պիտի լսեք ամեն ինչում, ինչ էլ որ նա ձեզ ասի»։ Եվ ամեն մարդ, որ այդ մարգարեին չլսի, ժողովրդի միջից պիտի բնաջնջվի։ Եվ Սամվելից սկսած բոլոր մարգարեներ, որ խոսեցին, պատմեցին նաև այս օրերի մասին. «Դուք եք որդիները մարգարեների և այն ուխտի, որ ուխտեց Աստված մեր հայրերի հետ ու ասաց Աբրահամին, երկրի բոլոր ազգերը քո սերնդով պիտի օրհնվեն»։ Աստված նախ ձեզ համար հարություն տվեց իր որդուն և ուղարկեց նրան, որ օրհնի ձեզ յուրաքանչյուրիդ հետ դարձնելու համար ձեր չար գործերից։ Եվ մինչ նրանք խոսքն ուղում էին ժողովրդին, նրանց վրա հասան քահանաները և տաճարի իշխանավորներն ու սադուկեցիները, զայրացած, որ նրանք ժողովրդին ուսուսանում էին։ Եվ հանձին Հիսուսի մեռելների հարության մասին էին պատմում։ Նրան ձերպակալեցին և բանտարկեցին մինչև հաջորդ օրը, որովհետև երեկոյան դեմ էր։ Իսկ խոսքը լսողներից շատերը հավատացին և հավատացյալների թիվը հասավ շուրջ 5000-ի։ Հաջորդ օրը Երուսաղեմում հավաքվեցին նրանց իշխանավորները, երեսներն ու օրենսգետները, Աննա քահանայապետը և Կայաֆան, Հովաննեսը, Ալեքսանդրոսը և բոլոր նրանք, որ քահանայական ցեղից էին։ Եվ առաքյալներին մեջտեղ կանգնեցնելով հարցաքննում էին. «Ինչ զորությամբ կամ ում անունով արեցիք դուք այդ բժշկությունը»։ Այն ժամանակ Պետրոսը Սուրբ Հոգով լցված ասաց նրանց. «Ով իշխանավորներ, ժողովրդի և երեսներ Իսրայելի, օրինավոր բան է այսօր դատել մեզ մի տկար մարդու հանդեպ եղած բարիքի համար, թե ինչով նա բժշկվեց. Թող հայտնի լինի ձեզ բոլորիդ և Իսրայելի ամբողջ ժողովրդին, որ նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով, որին դուք խաչեցիք և որին Աստված մեռելներից հարություն տվեց, նրանով ահա սա առողջացած կանգնել է ձեր առաջ»։ Սա է այն վեմը, ձեզնից շինողներիցդ անարգված, որ անկյունակար երավ, և ուրիշ մեկի միջոցով փրկություն չկա, որովհետև երկնքի տակ չկա մարդկանց տրված այլ անուն, որով կարելի լինի, որ մենք փրկվենք»։ Ընթերցումս Հակոբոս Առաքյալի ընդհանրական թղթից է։ Հակոբոսը
Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի ծառան, Սյուրքում եղող 12 ցեղերի ողջույն։ Եղբայրներ, ամենայն ուրախության արժանի համարեցեք, երբ տեսակ փորձությունների մեջ ընկնեք։ Իմացեք, որ ձեր հավատի փորձը համբերություն է առաջվերում, իսկ համբերությունը թող դրսևորվի լիությամբ, որպեսի անթեր եւ կատարյալ լինեք, ոչ մի բանով պակաս չլինեք։ Իսկ եթե ձեզնից մեկը իմաստությամբ թերի լինի, թող խնդրի Աստծուն, որ բոլորին այն տալիս է առատապես եւ չի հանդիմանում, եւ նրան կտրվի։ Միայն թե նա հավատով թող խնդրի եւ թող չերկմտի, որովհետեւ ով երկմիտ է, նման է ծովի հողմակոց եւ տարուբերվող ալիքներին։ Այդպիսի մարդը թող չակնկալի Աստծուց որևէ բան ստանալ, քանի որ երկմիտ մարդը իր արած բոլոր քայլերում անհաստատ է։ Աղքատ եղբայրը թող պարծենա, երբ Աստված բարձրացնում է իրեն, իսկ հարուստը թող պարծենա, երբ Աստված խոնարեցնում է իրեն, քանի որ հարստությունը պիտի անցնի ինչպես խոտածաղիկը, որովհետև արևը ծակեց խորճակով համդերց եւ չորացրեց խոտը, նրա ծաղիկն ընկավ ու նրա վայելուչ տեսքը կորավ։ Նույնպես եւ հարուստը պիտի թարամի իր շահերով անդերց։ Երանելի է այն մարդը, որ համբերում է փորձության, որովհետև եթե փորձության մեջ հաստատ լինի, կստանա կյանքի պսակը, որը Տերը խոստացավ իրեն սիրողներին։ Ալելույա, ալելույա, քեզ վայելե օրնություն Աստվածի Սիոն և քեզ տացին աղոտ Երուսաղեմ։ Ora tamam çalışıyor. Ora tamam. Ah, yeni sunum.
Oh.
սրբությամբ կացու կալոց առաջ է սրբոս եղանույս աստուքը արի, մի խրջի եւ քայքակությամբ, մի նենգությամբ եւ խորամանկությամբ, մի պատրանով եւ խաբերությամբ, մի երկմտությամբ եւ մի թերավարությամբ, այլովին բարուք պարզմտով միամիտ սրբի կատարյալ հավատով, լերսյալ սիրով եւ առավին երալամինայն գործով պարությամբ, Կացու կաղոտ սարաջիր սրպոս է անսանստուրով, ես դրծուկ զորնությանը շնոր, հավուր այդնության եկ միսական գալստյան գյարը մերոն է պրպչին Իսուսի Քրիստոսի, ես ուսը եմ ողորնեցի։
մարմինի, որված ընտենք է բազմած բաշկի, իխավություն եմ իմ շողոտյոն կեղաց։ Yeah.
Քրիստոսի աստուծոներով երկիրը փականեն։ Սերբոց Թադեոսի եմ Բարտոլոմեոսի առաքելով, և Գրիգորի Լուսավորչին, Արիստակեսի Վրդանեսի, Ուսկանս Գրիգորիոսի, Ներսեսի Սահակար, Դանիելի եմ Խադա, Մեսրով Ավարդապետին, և Գրիգորին Արեգասմուն, և Ներսեսի Կրայեցմուն, Հովանու որոտ Մեսմուն, և Գրիգորի եմ Մովսեսի Տաթեվացյան, Եվ Սրբոր Գրիգորիսյան Երեխիսյան, Հողաց և ապետաց Հայաստանյան, Եվ իծի շատակի սուրբ պատարակ սաղաչը։ Իշատ է և հավարյան։ Մի անցնած է լոր սրբոց, Հայրակիրասեր և ասպացուս ույս տրոտավորը, Հողոսի Անտոնի, Հողա Մակարա, Հոնոպյոսի Ապա Մարկոսի, Սրապյոնի Նեմոսի, Ասենի և Արդի Պարսամա, Հովանիսյանց և Սիմոնյան, Սրդվոր Հոսկյանց և Սուրկյացյան, Եվ ամենայն Սրդվոց հարց և աշակերպելոս կորդին արդի է դերես, Ելիցի շատանքի սուր պատարաս Սրբոց անդարու Կոստանդանյոսի, Կատրանդա և Տիրոտոսի, Եվ ամենայն սուրբ և բարեպաշտ տակավորած և ասպատասեր իշխանած, Եվ ինձ իշխանքի սուրբ պատարակ սաղաց է։ Սերոս և տվայոց, և ամենայն չատ ու ասակի առատով և սրպությանի Քրիստոս մեն տեզելով, և ինձի շատակի սուրջ պատարած առաջեն։ Իշատ է ձեր որյան։ Եվ ասար է ձեր իսկոպոս ապետ են մեր եմ ասպատված, Oh, my God.
Տեսեք իմ ձեռքերն ու ոտքերը, որովհետև նույն ինքը ես եմ, շոշափեցեք ինձ և տեսեք, որովհետև հոգին, մարմին և ոսկորներ չունի։
ինչպես տեսնում եք ես ունեմ։ Եվ այս ասելով ցույց տվեց նրանց իր ձեռքերն ու ոտքերը։ Քրիստոսի առաջինից հետո աշակերտները դեռ տվայտանքների, տարակույսների մեջ էին։ Եվ Քրիստոս իր հայտնություններով փարատում էր իրենց տարակույսները, իրենց տվայտանքները։ Եվ ասում է, երբ Քրիստոս հայտնվեց, երկու բան ասաց։ Նախ ասեց խաղաղություն ձեզ, և հետո ասեց, ես եմ, մի վախեցեք։ Խաղաղություն պարգևեց Քրիստոս մարդկային հոգիներին։ Քրիստոս ասում է, չեմ եկել, որ աշխարհին խաղաղություն տամ։ Աշխարհին չկռիվ, հակառակություն, բաժանումներ պիտի լինեն։ Բայց Քրիստոսն ասում է, խաղաղություն եմ տալիս ձեր հոգիներին, մի վերին խաղաղություն, որ ոչ մի բան չպիտի խլովի։ Ով ունի Քրիստոսի ես խաղաղությունը, նրան այս աշխարհի ոչ մի թող ու բոհեր, ոչ մի արհավիրքներ, ոչ մի տագրապներ, ոչ մի վախեր, ոչ մի անհանգստություններ չեն կարող խրովել, որովհետև մեծ է իր խաղաղությունը, աստվածային իր խաղաղությունը, վերին է, այս աշխարհից չի, այլ Քրիստոսից է իր խաղաղությունը։ Եվ միևնույն ժամանակ Քրիստոսն ասեց, մի վախեցեք։ Եկավ պարատելու մարդկային վախը, մարդկային տագնապը, և պարատված, վախից ազատված մարդն է, որ կարողանում է այս աշխարհի մեջ ապրել համարձակ և ճիշտ ըստ Աստծո։ Եվ դերևս այդպես ապրեցին մեր պապերն ու հայրերը, որոնք գերադասեցին նահատակություն, որոնք մեծ եղեռնի ընթացքին նահատակվեցին, չվախեցան նրանցից, ովքեր մարմինն են սպանում, այլ ավելի վախեցան նրանից, ով կարող է մարմինը և հոգին գեհեն իջեցնել, այսինք հավատարին մնացին տիրոջ հոսքին և տիրոջ պատկանին։ Եվ այսօր իրենք սրբեր են մեզ համար բարեխոս։ Քանիսն են սրբեր, չգիտեմ, միայն Աստված գիտի, հազարներ, տասնյակ հազարներ, միլիոն, Աստված գիտի, նրանք ովքեր հանուն հավատքի և հանուն հայրենյաց նահատակվեցին, որոնք գերադասեցին նահատակություն, բայց ոչ ուրացում, որոնք գերադասեցին մեռնել, բայց չպղծվել։ Ընդամենը 100 տարի անցել է ժամանակներից, շուրջ 100 տարի անցել է ժամանակներից, բայց մեզանում ըստիս շատ բան է փոխվել։ Արդյոք մենք էլ չենք վախենում նրանից, ով մարմինն է սպանում, այլ ավելի վախենում ենք նրանից, ով կարող է մեր հոգին և մարմինը գերին ուղարկել։ Արդյոք մենք էլ պատրաստ ենք մեռնել, բայց չպղծվել, չուրանալ, չհեռանալ, պահել հավատքը, պարել սրբությունները։ Ցավոք սրտի, ինձ թվում է, շատ ավելի քիչ ենք մենք այսօր պատրաստ այդ բաներին, քան սրանից 100 տարի առաջ մեր պապերն ու հայրերը։ Եվ այսօր էլ նույն արհավիրքները կախված են մեր գլխին։ Եթե այն ժամանակ բռնությունը ֆիզիկական էր, այսօր ֆիզիկական բռնություն դեռևս չկա, բայց ուրիշ բան կա։ Այսօր մեղքի գայթակղություն կա, որը սպանում է թե հոգին, թե մարմինը, որը դժոխք է իջեցնում մարդուն։ Եվ սա շատ ավելի վատ է, եթե այն ժամանակ ֆիզիկական բռնության ենթարկվածները, մահվան մատնվածները,
սպանվածները, նահատակվածները, մարտիրոսացածները, երկնային պսակների արժանացան։ Հիմա հոգին կործնելով, հոգին վաճառելով, պղծվելով, թե այս աշխարհի մեջ պիտի կործնենք մեր կյանքը, թե հավիտենականության մեջ։ Այն ինչ որ չկարողացավ անել թուրքական յաթաղանը, այսինքն բնաջնջել պես, ֆիզիկապես բնաջնջել, այսօր կարող անել մեզ եվրոպական չակերտավոր ազատությունները։ Այսինքն ինչ անել, հեռացնել մեզ մեր ինքնությունից, հեռացնել մեզ Աստծուց նախևառաջ, հավատքից, եկեղեցուց, մեր լեզվից, մեր ավանդույթներից, մեր ազգային ինքնագիտակցությունից և դարձնել ամորֆ մի արարած, որ ոչ հավատք ունի, ոչ լեզու ունի, ոչ ազգ ունի, ոչ մշակույթ ունի, այն չունի, միայն հաճույքներ, ինչ որ ինքը ուզում է, ինչ այլասերություն սիրտը ցանկանում է արա, ամեն ինչի մեջ ազատես, ինչ մեղք ուզում ես գործի, այլևս բոլոր մեղքերը օրինականանում են, թույլատրելի են դառնում, այն ինչ որ Աստված արգելել էր, հիմա մենք մեր օրենքներով թույլ ենք տալու, կարող ես ամեն։ Սա շատ կարևոր է։ Հիմա, որ նայում ես, սրա դիմաց, ինչ է, այն ինչ որ եղել է 100 տարի առաջ։ Ընդամենը մարմինն է սպանել, բայց հոգիները Աստծո ողորմությանը, փրկությանը լույսի են արժանացել, շատ շատերի, մեծամասնության, որովհետև երդասեցին նահատակվել, բայց չպղծվել, չուրանալ, չհեռանալ։ Խնդրենք մեր սրբերի բարեխոսությունը, Սուրբ նահատակների, եղեռնի մարտիրոսների բարեխոսությունը, թող իրենց աստվածահաջող բարեխոսության բաղորդներով մեզ զորավորեն, մեզ աջակցեն, Աստվածային շնորհիչեցնեն մեր ազգի, մեր ժողովրդի վրա, որպեսզի մենք այդ ոսկին պարին դերվել, իրենց ոսկին պարին, հավատքի ոսկին պարին, սրբության ոսկին պարին, ինքնության ոսկին պարին և արժանի լինենք մեր Սուրբ նահատակների արժանավոր հետնորդները լինելու, մեր Սուրբ հայրերի ժառանգության արժանավոր կրողները լինելու, Oh!
Thank you.
Ես
Հավիտյան ծնծած են և բնակ ես ձեզ դու ինոսա, պարձեցին իքեր սիրելի կամանքով։ Ընտրությումս Պողոս առաքյալի եբրայեցիներին ուղված թղթից է։ Արդ, հիշեցեք Զաբուր սնզարաչին ես, օրս լուսավորյալ բազուն չքանց և չարչարնած համբերեք։ Մեր ծինախատինս և ինեղությունս պայտարակյալ, մեր կցոր այն իսյանց վաստակավորած են լինել։ Քանզի և ընդկապյալս չարչարեցարու և հսապիշտակություն ընչի ձերոս խնդրությամբ ընկալարու։ Քանզի գիտեիք, թե լավագույն և ստացված ունեիք անձանց երկինս, ուր կան և մեր մնան։ Արդ մի մերժեք իձենց հսամարձակություն ձեր, որում կա մեծած վարուց հատությունը։ Պիտո է ձեզ ամբերություն զիսկամս աստծո արրյալ հաշճիք հավետյաց։ Զի փոքր մի եւս քան որչապ որ գալոսնից է, եկեսցե և ոչ համեսցե։ Զի արդարն իմ ի հավատոց կեցցե և եթե հետմիտս որ ոգիցե, ոչ աճեսցի ընդնա անձնիմ։ Բայց մեկ ոչ եթե երկրտությամբ եմ ի կորուստ այլ հավատով ի փրկություն հոգոց։ Ալելույա, ալելույա, անցակ մեկ ընդուր և ընջուր և աներս մեզ, ի հանգի։ Ալելույա, ոսի, գիտիցեք և ճանապարհ ընդունեցեք,
ասեց նա Թովմաս, «Է, որ գիտեմ քո երկաս և սիրալ ճանապարհը, կարաս դու գիտես»։ Ասեց նա Իսուս, «Ես եմ ճանապարհը և ճշմարտությունն և կյանքը, որ քու գա արհայ, եթե ոչ եթե գիտիս, ապա և այս հայրին գիտիս, և այս հետև գիտաշի կզնա, և տեսե կզնա»։ Ասեց նա Ֆիլիպոս, «Դե ցույց մեզ ես այն և շատ է մեզ»։ Ասեց նա Իսուս, «Այսչափ ժամանակն ձեզ եմ և որ ծանյացիս Ֆիլիպե, որ եթե ես եթե ես հայրը, և որ և դու սիրած ասես, եթե ցույց մեզ ես այն, որ չավատաս, եթե ես իհար և հայրիս է, ըզբանում զոր ես խոսեմ ընձեզ, որ եթե անցնե իմը խոսեմ, այլ հայրը մոտ, իս մնակյան է, նա որ ձեզ գործեմ, հավատաս ինձ, եթե ես իհար և հայրիս է, ապա թե ոչ գոնևաս եմ գործոց հավատացեք ինձ, ամեն, ամեն ասեմ ձեզ, թե որ հավատալիս, ըս գործեմ, որ ես գործեմ, և նա գործես ձե, և մեծամեծիս և սկանսույնս գործես ձե, զի ես արհա և տամ, և զոր ինչ խնդրից է կանումքի, պարայից զար, զի պարավորսի հայ հորդի։ Ոչ եմ ազես ուզնա հատակ, հող անյութ եմ արմում հեշտակ, մատիրուսում և եկակ, որ սրոմական կատարեցակ, հոտրտոնի զելի շատակ, ալյանսակ հոսեմ անվատակ, արտերելիս ինձ ուր պատարակ, պայելս մեզ միշտ Աստված մեր մասուս ու պաչի կոպատական իսկանցում կոտում ես, ուրն ես ես, մասըն սերպով աստվատացի եմ ովանում կարապետի, ես էր ուրս կոպանությի ապագտայի, իսկանցում կոտում ես, ուրն ես, Մարգարիտ վարկապետած մարդի ուսած հայրապետած չկնավորած կուսանած միանձանք և երկնային սուրդ զորացը, ասխանություն կոտուր մեզ։ Ուր մեզ տեղ։ Եվ բացը նախկին ուսավոր ճացը մերոս տատեղս և բարդում եոսին, ես է խոցը կոտյան սերջանի կարեկելոցը, ես էր ուն գրիկորիներով լսավորքի, ես էր ոցեն ակոպամրդվնը հայրապետի, մարգի չխնապորին, մելիկովսի եպիսկովսի, եպիսկովոսի, և դեոնգա բարդանած, և սարկսի է բարդանած զորավարացը, բարդությության վիժատական հիվաղո Եվ վասն այեն յատ, որոց այս տորը իշատակ, ասխահություն և ասմեծ ողարմություն կա, պարքև յապես մարդասետ է։ Ավիտենական իշատակ արդարոս, որնության երիցի։ Լուսեղել և երգնային անդարան պսակացեն արժանի եղել, հաղոցուկ նոցայի բարեխոսության մեզ ողոր մեսի, համենակալ տեր աստված մեր կեցով և ողոր Հառախոսյան սուրպ աստվածածի և աղաճանող ամենի սրխոս քոս։
Եվ սրբոց նահատակաց են, որ կատարեցան ընթացից Հայոց ծերասպանության վասն ավոտոյի ու վասն Հայրենակ, դուր մեզ տեր և ողորդյան, երյակավ եր տողոց մերսն է, արժանավոր երբողությամ, կարավոր եմ, հսկեզ ըն տողոր եմ սրբողտուտ, արժան եմ միշտիվանության Եվ կեցուց է շնորի կողորդության, յուրո ամենակալ ու տերասված մեր կեցո և ողորդության։ Հորջան, մենք հիմա պիտի գնանք ծիտերնակա բեր, իկանի ռոգնից, ովքեր պիտի միանան մեզ, սպասեք, կազմակերպենք միասին գնանք մեր աղոտ կաններ ու ընդեղ և հարգանքի դուրկը մազիցերը մեզ ծուրկ նահատարդներին։
Thank you.